Ինչ ա հայտնի այս պահին, ինչ գործի շրջանակներում են կանչել, ինչ պատրանք են պատել։ Դե Նիկոլական Հայաստանում փաստորեն առավոտները սկսել են իրար նմանվել եւ ոչինչով չեն տարբերվում, որովհետեւ ամեն առավոտյան արթնանում ենք եւ տեսնում ենք, որ ինչ որ մեկի տուն մտել են խուզարկության, ինչ որ մեկին կալանավորել են, ձերբակալել են կամ ապօրինի քրեական հետապնդման են ենթարկում։ Եւ երեկ այդ տիկինը, որ այցելել էր Հայաստան, խոսքը Ուրսուլա ֆոն դեր Լայենի մասին է, վստահեցնում եմ, որ Նիկոլ Փաշինյանի ձեռքերի տակ ձմերուկներ է դրել եւ փաստորեն փոքրիկ ֆյուրերը էլ ավելի է ոգևորվել ու նոր թափով է անցել ապօրինի քրեական հետապնդումների եւ ռեպրեսիաների, ու զարմանալի չէր, որ նաեւ պետք է Երվանդ Բոզոյանի հետևից գային, այսպես ասած։ Նիկոլ Փաշինյանը հիմա խնդիր ունի լեգիտիմության եւ իր իշխանությունը ամրապնդելու համար պետք է բոլոր, պատկերավոր ասած, խոսող գլուխներին մեկուսացնի եւ հիմա այդ ճանապարհին է ինքը, իսկ Եվրամիությունից էլ կանաչ լույս են վառել այս բոլոր ռեպրեսիաների եւ հետապնդումների առաջ։ Գիտեք ինչ, երեկ այդ տիկինն ասում էր, չէ, մենք ձեզ հետ ենք, մենք ամեն ինչով ձեզ կաջակցենք, ինչ ուզում եք արեք։ Դա նույնն է, ոնց որ իրենք ասեն, որ գնացեք դուք կամրջից ցած նետվեք, մենք ձեզ կծափահարենք, կողջունենք, սիրուն-սիրուն կադրեր կանենք, տեսարաններ կստանանք, իսկ վերջում թեթև մի բան կլինի, գուցե եւ մահանաք։ Հիմա երբ որ Հայաստանը վերանա, հայ ժողովուրդը այստեղ ապրելու հնարավորություն էլ չունենա, գուցե նաեւ ինչ որ աղի արտասուք էլ թափեն այդ Եվրամիության տարատեսակ չինովնիկները, ֆեյսբուքյան կամ, չգիտեմ, տելեգրամյան իրենց սոցիալական ցանցերով ինչ որ մի հուզական գրառում անեն եւ մոռանան Հայաստանի մասին, որովհետեւ իրենց համար կարեւորը ոչ թե Հայաստանն է, իրենք թքած ունեն Հայաստանի վրա, իրենք թքած ունեն հայ ժողովրդի վրա, ինչպես որ թքած ունեին արցախցիների վրա, ինչպես որ թքած ունեն ուկրաինացի ժողովրդի վրա, ովքեր այս օրերին տեսնում ենք, որ զոհվում են հանուն իրենց գլոբալիստական նկրտումների։ Կարևորը, որ որպես գործիք օգտագործեն, կլինի Նիկոլ Փաշինյանը, կլինի Զելենսկին, թե որևէ այլ խամաճիկ հակառուսական իրենց այս կեղտոտ ծրագրերում։